Կառնոտի բնակիչները ճանապարհ են փակել, գյուղացիները դժգոհում են, քանի որ կարկտահարությունից հետո համապատասխան փոխհատուցում չի կատարվել։ 3 հեկտար ցորեն է, կողքի 2 հեկտարին զարգեգը 50%-ից բարձր, մեջտեղին ինքից զարգացենք։ Վերևի այդ կաբուներ ինչ ուներ քիչ զարգը, դոր համար քիչ գրեցին։ Ինչ ցանել ենք, սաղ ջնջես տարավ։ Այդ օրից բացի է, մի օրվա մեզ մարդիկ ինչ է ներգայացնեն, ով իշքան խոսքի վնաս է կրել։ Մի օրում ժամանակ են տվել։ Ինչը ես մարդիկ ներգայացնեն, որ խոսքի մի օրվամ սաղ գյուղացիները գան գրվին։ Կառնուցիներն ասում են, հանձնաժողովները ճիշտ չեն գնահատել կարկտահարության վնասները, բանն այն է, որ նախորդ տարվա ընթացքում կարկտահարության 3 դեպք է արձանագրվել Կառնուտում, որի ընթացքում 50-100% է հասել կարկտահարության վնասները, սակայն ըստ բնակիչների ոչ բոլորի վնասն է հանձնաժողովն արձանագրել։ Դա իրանցը գրած է կա, որոնց գումարը ստացել են այս մարդկանցը։ Հենց մի գվա այս բողոքենոնեն են գումարը ստացել են իրանք։ Հրոստը իրանք ասեն քիչ է գրվի։ Որ մասնորեն գել է 50% ցած։ Հա։ Գրվել է, որ չի ցածրեղը չի գրվի։ Երկար դժգոհություններից հետո ճանապարհը բացվեց, իսկ գյուղացիների հետ հանդիպման Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետ Մովսես Մանուկյանն է եկել։ Հունիսի 4-ին, հունիսի 27-ին եւ երրորդը օգոստոսին, ուրեմն առաջի կարգուտը, որ տեղի ունեցել է, հատվածային ա եղել։ Հիմնականում վնասվելա 50-100% հացահատիկային մշակաբույսերը, լեռնի նկարները, համայնքի 1-1 ունենք մենք մեր արխիվում։ Երկրորդ կարտոֆիլի ժամանակ կարտարվելա կարտոֆիլը, բանջարաբոստանային մշակաբույսերը, բայց մարզային հանձնաժողովը լիազորված է համայնքը գնահատի որպես առավել կարտարված համայնք։ Դիցուք Կառնուտ համայնքը ընդգրկված է ցուցակում, բայց շարունների թիվը, հեկտարների թիվը համայնքային հանձնաժողովն է տալու։ Մովսես Մանուկյանը պնդում է, կառավարությունը ներկայացվել այն ցուցանիշները, որոնք արձանագրել է համայնքային հանձնաժողովը, իսկ թե ինչու որոշ տնտեսություններ ներառված չեն, վարչության պետը տեղյակ չէ։ 54 համայնք Շիրակի մարզում մտել է ցանկի մեջ, ասենք 50%-ից ավել։ Կան տարածքներ, որ վնասվել են 50%-ից ներքև, ուղղակի խնդիրը նրանում, որ կառավարությունը որոշում է կայացնել փոխադուցում տալ 50%-ից ավել մշակաբույսերին։ Կառնուտ համայնքի ցանկերում եւ կա ծորեն, եւ կա գարի, եւ կա բազմամյա խոտ, որը ես եմ նայեկո, եւ կա ուրեմն գազար, եւ կա սեղանի ճագնդեղ, եւ կա կարտոֆիլ։ Հնես չէ, որ Շիրակի գյուղվարության պետ ասել, որ հատուկ կարտոֆիլը մի մտրեք։ Նման բան չկա, եթե շահառուն վնասվելը, Շիրակի մարզ գյուղվարության պետը լիազորված էլ չէ, որ ասել շահառուն մտրացուցակ կամ մի մտրա։ Նման խնդիրներ Ախուրյան խոշորացված համայնքի մի քանի գյուղական բնակավայրերում էլ կան։ Հիմնական ցուցակ ներկայացնելուց հետո Շիրակի մարզպետարան նաև լրացուցիչ ցուցակ է ներկայացվել, որը սակայն այլևս կառավարություն չի ուղարկվել։ Ոչ մի հանձնաժողով չի եղել։ Ոչ չեղա յուրա։ Ոչ մի հանձնաժողով չի եղել։ Եդի, վայ ես ասում եմ, քեզի ճանաչելով, յուրա, ուրեմն երկրորդ հանձնաժողովն է եղել։ Երկրորդ հանձնաժողովը է եղել։ Յուրա, լսի։ Ընդհանուր հայտարարի կողմերն այդպես էլ չկան, նոր ուսումնասիրություններ կկատարվեն պարզելու, արդյոք եղել են անօրինականություններ, իսկ գյուղացիները հանձնվել չեն պատրաստվում վնասի ամբողջական փոխհատուցում են պահանջում։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։